Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի դիմաց եք եւ տեղեկացրել եք, որ Նարեկ Սամսոնյանի առողջական վիճակը վատացել է։ Կխնդրեմ Նարեկի առողջական վիճակը առավել մանրամասն ներկայացնեք, այս պահին ինչ տեղեկություններ ունեք նրա առողջական վիճակից եւ ինչ եք ակնկալում մարդու իրավունքի պաշտպանից։ Իմ տեղեկությունները հրապարակումներից են հիմնականում եւ նաեւ Ռուբեն Մելիքյանի հետ եմ խոսել երեք առանձին նրան տեղաբանտում վիճակը առողջական վատացել է, կերակային ճնշումը, սրտի զարկերը խախտվել է նորմալ, տեղափոխել են հիվանդանոց, որտեղ նախաինֆարկտային վիճակի ստուգումներ են անցկացել, Փառք Աստծո հերկվել է նախաինֆարկտային վիճակը, հետ են տեղափոխել բան, բայց հացադուլը այնպիսի բան է, որ շատ ուզենք, չուզենք, իսկ բնականաբար չենք ուզում, առողջական վիճակը հացադուլավորի ամեն օրվա հետ վատանում է։ Եվ այսպես ասեմ, այդպիսի լուրերը, նման տհաճ վատ լուրերը իմ կարծիքով արդեն ավելի հաճախ կլինեն Սամսոնյանի առողջականի հետ կապված եւ կարծում եմ, որ պետք է ավելի ինտենսիվ հանրայնացնել, ինտենսիվ աշխատել Սամսոնյանի խնդրի հետ կապված, հացադուլի հետ կապված, ավելի ինտենսիվացնել աշխատանքը։ Այսինքն Նարեկը դեռ շարունակում է իր հացադուլը։ Այո, շարունակում է իր հացադուլը հետաքրքիր կերպով քաղաքական օրակարգ դարձավ, իր հացադուլը ուղղված է քաղաքական դաշտի համարյա բոլոր շերտերին, ուղղված է նաև միջազգային հանրությանը, որպեսզի այն տեխնիկը դեմոկրատական քողի տակ իրականացվող այս բռնաճնշումները դրանց իրերի իրական վիճակը ներկայացնելու խնդիր ունի։ Հացադուլի իմ կարծիքով ըստ առաջնային նպատակներից մեկը ընդդիմադիր պառակտված, բզկտված դաշտի գոնե օրակարգային որոշ խնդիրների համընդհանուր ընդդիմադիր խնդիրների շուրջ միասնականության մոտենալն է, լավ չասեմ ես միասնականությունը, որպես Նարեկի ընկեր ես ցավում եմ, ես շատ կուզենայի, որ հացադուլը չլիներ, ես նաև կոչ կուզենայի անել, որ ինքը դադարեցներ հացադուլը, հարցը դա չի, բայց որպես մտահոգ մարդ, քաղաքացի, որպես նորից նույնպես Նարեկի ընկեր, գիտեմ, որ այդ նման կոչերը իմաստ չունեն, ինքն իր որոշման մեջ հաստատ է եւ ըստ էության մեզ մնում է ավելի ոչ թե նրան կոչեր անելով հացադուլը դադարեցնել մի կողմ քաշվել այս թեմայից, այլ իր բարձրացած, այսպես ասեմ, բողոքի դրոշը ավելի արդյունավետ դարձնել, վերցնել մի քանի քայլ առաջ տանել։ Ինչով ես զբաղված եմ, այսինքն ես նրա հետ կապված, նրա անձի հետ կապված բոլոր միջոցառումներին հանրային պարտադիր ներկա եմ լինում, այսօր բացառություն չի, հուսով եմ խնդիրը շուտապույտ լուծում կստանա։ Վազգեն Սաղաթելյանից ինչ տեղեկություններ ունեք, ինչպես է նա։ Վազգեն Սաղաթելյանից էլ տեղեկություններ ունեմ, էլի իր փաստաբանի միջոցով ես բարբերաբար հետաքրքրվում եմ, ես ընդհանրապես բոլոր քաղաքապետարների գերեցությամբ, վիճակով հետաքրքրվում եմ, որտեղ ինքս քաղաքապետարել եմ եղել, գիտեմ այդ կարգավիճակի բոլոր վտանգները, նրբությունները, պրոբլեմները, Վազգեն Սաղաթելյանի նույնպես ամուր կամքով է, հացադուլի մեջ չի, բայց էլի իր բաժին պայքարը բանտում տանում է, որպես որ այդտեղ էլ խնդիր չկա, այդտեղ էլ իշխանությունը իր ցանկալի արդյունքին չի հասնում։